համբաձայր հերարցակում է եւ հերարցակում տեղի չեր ունենում եւ դա նույնպես դիտավորյալ էր եւ նաեւ սարքավորումները չէին աշխատում, այսինքն մենք ոչ հերթագրվելն էր այդ սարքավորումների միջոցով, նախնադարյան ինչ որ համակարգի միջոցով հաշվի ճանձնաժողովով եւ այլն ինչ որ քվեարկություն էր տեղի ունենում եւ այս ամենը արվում էր նրա համար, որպեսզի խափանվեր եւ թափանցիկությունը եւ երևանցիների ներգրավվածությունը այդ նիստերին։ Մենք մի քանի ուղղությամբ ենք աշխատելու։ Առաջի հերթին նաեւ դատական հայցերով ենք պատրաստվում դիմավորել սեպտեմբերին։ Դատական հայցերի նաև մեկը նվիրված է լինելու մեր իրավունքներին, որ այդ օրը մեր իրավունքները խախտվել էին։ Թե այդ իրավունքների խախտումը վերաբերվում էր հանձնաժողովի նիստերին, որի վերաբերյալ մեզ չէին ծանուցել, եւ նաև այդ արտահերթ նիստին, որը ոչ հերարցակվում էր, ոչ էլ այդ սարքավորումներն էին աշխատում։ Եվ նաև այդ հարցերին, այս երկու որոշումները, որոնք վերաբերվում են հոգատկացումներին եւ այդ օտարման ցանկի եւ նաեւ քաղաքապետարանի աշխատակիցների այդ հսկայածավալ աշխատավարձերի վերաբերյալ մենք նույնպես դիտարկում ենք եւ նրանք նույնպես չեն բացառում, որ դատական հայցերի միջոցով նաեւ վիճարկելու են աշխատավարձի չափը, ոչ թե չափը, աշխատակիցների քանակը։ Կան աշխատակիցներ, ովքեր ուղղակի գրանցված են, բայց աշխատանքի չեն հաջողվում, այսինքն նույն այդ ուրճացված համակարգը մի կողմից մենք հասկանում ենք, որ գործազրկության խնդիր է, որովհետև նույն այդ 2000 քաղաքացին, ով աշխատում է այսօր քաղաքապետարանում, մեր քաղաքացիներն են, եւ նրանց ապրուստի միջոցին զրկելը նույնպես խնդիր է այսօր, բայց մյուս կողմից դա, եթե դու զրկում ես մեր երեխաներին, մանկապարտեզ հաճախելուց, դու զրկում ես մեզ անվտանգ վերելակային տնտեսությունից օգտվելուց, դու զրկում ես մեզ անվտանգ երթևեկելուց, տրանսպորտին է վերաբերվում, ապա դու ինչպիսի ծառայություններ ես մատուցում Երևանի քաղաքապետարանի աշխատակից մեզ։ Սրանք պետք է լինեին բոլորը քո ուշադրության կենտրոնում։ Եվ հետևաբար իհարկե վերնախավն է այս դատ մեղավոր, որ տակի աշխատակից, այսինքն մնացած աշխատակիցները շարքային չեն կարողանում իրենց դրսևորել, իրենց մասնագիտական տվյալները դրսևորել, բայց այնուամենայնիվ մենք պահանջում ենք համալի լուծում այս ամենի վերաբերյալ։ Նախ այդ ավականու որոշումներին, այո, նաև մենք ունենք խնդիր ընդդեմ քաղաքապետարանի, որովհետև այստեղ խնդիրը նաև վերաբերվում է ջրհեղեղներին, այդտեղ նաև մենք ունենք դժոխ քաղաքացիներ եւ խնդիրը վերացված չէ, այստեղ շուրջ 100 միլիոն տրամադրվել է ջրամատակարարման եւ ջրահեռացմանը 2007 թվականից մենք շուրջ 100 միլիոն եվրո ենք տրամադրել, պատկերացնու՞մ եք 100 միլիոն եվրոն ինչ գումար է, սակայն մեր խնդիրը Երևանում ոչ ջրամատակարարման եւ ոչ ջրահեռացման դեռ լուծված չէ, սա մեկ այլ խնդիր է, Երևանի խնդիրները բազմաշերտ են եւ բազմաբնույթ, բայց բոլորին փորձելու ենք անդրադառնալ եւ դատական հայցերի միջոցով եւ իհարկե այլ եղանակներով իրավական ակտի նախաձեռնում եւ նաեւ բացի այդ պետք է ասեմ, որ միակ ինստիտուտն է Երևան քաղաքում, որը հնարավորություն է տալիս երևանցիներին հենց անձամբ իրենց կողմից նախաձեռնել իրավական ակտի ընդունում։ Դա կազմում է շուրջ 10,000 ստորագրություն։ Ես կցանկանայի, որ երևանցիները այդ մշակույթը նույնպես կրեին եւ երբեմն հենց իրենք ստորագրահավաքների ներքո եւ իրենց որպես իրենց կողմից նախաձեռնություն հարուցեին իրավական ակտի ընդունում, որը վերաբերում է կոնկրետ մի խնդրին, որ նույն վերելակային տնտեսության խնդրին կարող է վերաբերվել կամ մեկ այլ խնդրին, բայց մենք այդ մշակույթից դեռ պետք է կարողանանք օգտվել, բայց դրա հետ մեկտեղ պետք է ասեմ, օրենքը այդ հնարավորությունը մեզ ընձեռում է։